Ողջույն գործարալիքի հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ։ Թարմ ուղեղով զրույցն ենք մենք այս պահին սկսում։ Մեր տաղավարում այսօր հյուրընկալել եմ Անահիտ Ադամյանին, ով հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ է։ Ողջույն, Տիկին Ադամյան։ Բարի օր։ Շատ ուրախ եմ, որ դուք մեր տաղավարում եք։ Առաջին անգամ է, բայց հուսանք վերջինը չի լինի։ Շնորհակալ եմ։ Ինչպես եք գնահատում հանրապետությունում տեղի ունեցողը, դրական ինչ-որ երանգներ տեսնում եք։ Այո, գուցե զարմանալի ինչի, բայց այո, որովհետև Կիրանցից սկսած շարժումը, որ Երևանում դարձավ արդեն վարչապետի երաժարականի պահանջ, միջի միջակը գրական հայի համար բազմաթիվ իրողություններ, որոնց մասին մինչ այդ քաղաքական ուժերը, փորձագետները խոսում էին, դարձրեց արդեն չապացուցման փաստ։ Նախ եւ առաջ մենք ունեցանք քաղաքական դաշտի լուստրացիա, ինչի մասին երկար ժամանակ խոսում էինք, որովհետև բացահայտորեն հարթակում հայտնվեցին այն քաղաքական ուժերը, որոնք մինչ այդ ամենայն դեպս տարբեր քաղաքական վարքագիծ էին դրսևորել, իսկ հիմա ակնհայտորեն իրենց դիմակները հանեցին ու իրենց դեմքով, բուն դեմքով հայտնվեցին ընտրողի, նաև հայի, միջին վիճակը գրական հայի առաջ։ Որքանով կարող է գուցե նաև պարադոքսալ հնչել, այս շարժումը լավ էր նաև նրա համար, որ հասարակության համար բացահայտ դարձան շատ իրողություններ։ Տեսեք, մենք երկար ժամանակ խոսում էինք մեր պարտության պատճառների մասին, խոսում էինք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մարտահրավերների մասին, բայց դրանք կարծես հնչում էին իմ տեսակ ապրիորի։ Իսկ հիմա այդ մարտահրավերները արդեն հերթով շարվեցին ու ակնհայտ դարձան։ Դուք ինձ կարող եք քարտեզի վրա ցույց տալ Կիրանց պետություն։ Չկա, չէ՞, այդպիսի պետություն։ Չկա։ Եվ հիմա Կիրանցը դարձնել, ասենք, պետություն պետության մեջ, կամ Կիրանցի սահմանազատման ու սահմանագծման իրողությունները, սկսելով Կիրանցից, հասնելով Երևան, դարձնել իշխանապահության պահանջ, դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, և ընդ որում այդ շարժումը առաջնորդում է հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորական, կաթողիկոսից հետո արքեպիսկոպոսները երկրորդ աստիճանակարգը ունեն, առաջնորդում է հոգևորական, իսկ ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մինչև 20-20-ից սկսած մինչև այսօր 4 տարվա այս հակապետական իշխանապահության պահանջներ ներկայացնող ուժերի մեջ չգտնվեց այնպիսի խարիզմատիկ առաջնորդ, որը կարող է իր դեմքով ներկայանալ հասարակությանը և իր դեմքով հաջողության հասնել։ Միայն այդ պարագայում դիմեցին հայ առաքելական եկեղեցուն։ Հանրությունը այստեղ կվիճի, հանրության մի զանգվածը, եկեք այդպես ասենք, կասեն, որ սրբազանի դեմքով, բայց հարց է առաջանում, ովքեր են կանգնած այս ամենի հետևում։ Մենք գիտենք, որ մեր հանրությունը 18 թվականից հետո, 20 թվականից հետո էլ ավելի վստահությունը կորցրել է նման գործողությունների հանդեպ, և հավատ չկա այս ամենում, այս շարժման մեջ շատերը չեն վստահում, պարզապես հասկանալով, որ հատկապես այս պահին սրբազանը չի կարող դառնալ վարչապետ, որովհետև շատ խանգարող հանգամանքներ կան։ Այդ դեպքում հանրությունը ինչի է պիտի վիճի։ Գործանականում վեճի առարկա չկա, որովհետև եթե աշխարհիկ նախկին իշխանության մեջ չի գտնվում խարիզմատիկ առաջնորդ, որին ժողովուրդը կընդուներ ու հայտնվում է հոգևորական, ընդ որում շատ վատ ընտրություն է կատարվել, որովհետև հայտնվում է այնպիսի հոգևորական, որը երկքաղաքացի է և Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն չի կարող վարչապետի պաշտոնում առաջադրվել, ուրեմն ինչի դեմ պիտի հասարակությունը բողոքի։ Հասարակությունը բնականաբար դժգոհ պիտի լինի այս ամեն ինչից, որովհետև տեսեք, անթատ խոսում են մարդու իրավունքների պաշտպանությունից, ուսանողների իրավունքների, չգիտեմ, բայց ուսանողները և դասախոսները և բոլոր այլ շերտեր, որ դուրս են գալիս հրապարակ, չունեն սովորելու իրավունք, աշխատելու իրավունք։ Ուրեմն ինչու է խախտվում նրանց սովորելու և աշխատելու իրավունքը, ինչու է խախտվում նրանց ազատ տեղաշարժի իրավունքը, ինչ հիմքով են փակվում փողոցները։ Ու ընդհանրապես ամբողջ մայիսի 9-ից Երևանից ես նկատի ունեմ, Երևանի
Հանրապետության հրապարակի հարթակի հանրահավաքից սկսած մայիսի 9-ից սկսած շարժումը որևէ ծրագիր առաջադրել է։ Մինչև այսօր մենք ընդհանրապես տեսնում ենք առաջին հորիզոնականում վարչապետի պաշտոնից հեռացնելն է, բայց շնորհակալ թե ինչ է տեղի ունենալու եւ ամենահուզող հարցը, արդյոք կիրանցում այն ինչ որ կատարվում է ի վերջո կասեցվելու է, չկա այդ հարցի պատասխանը։ Կա, այսօր արդեն կա։ Երեք արդեն այդ հարցի պատասխանը տրվեց, այն ինչ կատարվում է կիրանցում, ես կրկնում եմ, կիրանց անունով պետություն գոյություն չունի։ Կա Հայաստանի Հանրապետություն։ Եվ կիրանցու շահերը, կիրանցու իրավունքները պետք է պաշտպանված լինեն ճիշտ այնքան, ինչպես Հայաստանի Հանրապետության մյուս բնակավայրերի բնակիչների իրավունքները։ Օրինակ, սահմանազատման ու սահմանագծման գործընթացը ինչու պետք է չհասնի Ջերմուկ, որտեղ մենք ունենք օկուպացված տարածքներ։ Ինչու նույն սկզբունքով չպիտի հասնի Ջերմուկ։ Կամ Կիրանցի, ինչու չի հասնում Կիրանցի գյուղապետ կամ Հովանիսյանը, որ մի քանի օր առաջ ասում էր, մեր սպասածից ավելին ենք ստացել, այսքան հեկտար վերադարձրել ենք, այսօր հայտարարում է, որ չգիտեմ հրաժարական տամ թե չտամ։ Այսինքն, եթե դու շահեկան դիրք ես ստանում, վերադարձնում ես քո արոտավայրերը, վերադարձնում ես այն ամեն ինչը, ինչ որ քո բնական կենսապահովման համար անհրաժեշտ է, բայց ունենում ես այնուամենայնիվ, ունենում ես ինչ որ կորուստ, որը պետությունն ասում է, որ կփոխհատուցի, դու հարց ես դնում հրաժարական տամ թե չտամ։ Էդ ուր, եթե դու պետության ներկայացուցիչն ես, եթե դու տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչ ես, ոնց կարող է նման հարց ծագել։ Եթե դու մի քիչ գոնե հասկանում ես, ինչ է նշանակում պետություն, եթե գոնե մի քիչ հասկանում ես, ինչ է նշանակում հայրենիք, հայրենիքը զոնաների չեն բաժանում, զոնալ հայրենասիրությունը դեռ դարասկզբին, այո, զոնալ հայրենասիրությունը դեռ 20-րդ դարասկզբին հոգևոր Հայաստան հոդվածով մերժում էր Վահան Տերյանը, 100-ից ավելի տարիներ են անցել, հիմա մենք չենք հասկանալու, որ զոնալ հայրենասիրություն չի լինում, հայրենիքը մեկ ամբողջություն է, կամ սիրում ես այդ հայրենիքը, կամ մերժում ես այդ հայրենիքը։ Ու ես չեմ, այլ եմ կրկնում, ես չեմ հասկանում, որն է այս շարժման ծրագիրը, որովհետև իշխանապողության պահանջը, ընդդիմությունը պարբերաբար է հնչեցրել, խորհրդարանական ընդդիմությունը, դեր Իշխան Սաղաթելյանը 21 թվականին իր Ազգային ժողովի փոխնախագահի ընտրության ծրագրում հայտարարում էր, մենք եկել ենք խորհրդարան իշխանապողության համար։ Դե այն հարցը 20 թվականից հետո միշտ կա, որ բանակցողը պիտի փոխվի, բանակցողը որ փոխվի, շատ բան կարող է փոխվի։ Ոչինչ չի փոխվի, գիտեք ինչու ոչինչ չի փոխվի, բանակցողի փոփոխությունը որևէ նշանակություն չի կարող ունենալ, քանի դեռ տարածաշրջանում չի վերականգնվել ուժերի հավասարակշռությունը, բերեք Թալեյրանի բանակցությունների, բերեք Սողոմոնի իմաստունին բանակցությունների, որևէ փոփոխություն չի կարող լինել, որովհետև Ադրբեջանը հաղթել է 2020-ի պատերազմում, որովհետև Ադրբեջանը հիմա ունի շատ ավելի մարտունակ, շատ ավելի ուժեղ բանակ, ունի հաղթողի էйֆորիան եւ ներկայացնում է առավելապես պաշտական պահանջներ, այն ինչ մենք չարեցինք 94-ին։ Իսկ ինչու չարեցինք, Տիկին Ադամյան, այդ հարցը ես միշտ փորձում եմ եթերում բարձրացնել ու հստակ պատասխան այդպես էլ չի լինում։ Ձեզ էլ այդ նույն հարցը ուղղեմ։ Գիտեք, ես ընդհանրապես գտնում եմ, որ 94-ին պետք է կնքվեր ոչ թե զինադադար, այլ պետք է կնքվեր կապիտուլյացիա, համաձայնագիր։ Այն ինչ որ այսօր մեզ պարտադրվում է։ Այն ինչ որ այսօր մեզ պարտադրվում է։ Բայց այն ժամանակ էլ, ինչպես հիմա, Ռուսաստանի Դաշնությունը թույլ չտվեց, որ խեղճ, պարտված, թշվառ Ադրբեջանին վերջնական հարված հասցնենք։ Այ հենց այդ պատճառը։ Ու հիմա նույն Ռուսաստանն է կանգնած այս շարժման դիկունքում։ Ինչպես եք բացատրում դա, ինչ հիմքեր կան մտածելու, որ իսկապես Ռուսաստանն է կանգնած շարժման հիմքում։ Դուք չեք տեսնում, ովքեր են Բագրատ։ Ես հարց եմ ուղում Հանրության անունից։ Շատ լավ, ովքեր են Բագրատ Գալստանյանի կողքին։ Ովքեր արդյոք նրանց ցանկը բավարար վկայություն չէ հասկանալու համար, թե ով է նման շարժում հրահրում և ինչու։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը հիմա
չունի տնտեսական այն հնարավորությունները, որ կարողանա տնտեսական պատժամիջոցներով Հայաստանի Հանրապետության ընթացքը դեպի արևմուտք, դեպի Եվրամիություն կասեցնել։ Տեսեք, Զվարթնոցից երբ որոշում կայացվեց ռուս սահմանապահների դուրսբերման համար, որովհետև նրանց ծառայության կարիքը այլևս Հայաստանի Հանրապետությունը չէր զգում, թվում էր հիմա ինչ-որ բան կլինի, չէ՞ լավ։ Հետո հայտարարեցինք ՀԱՊԿ-ում մեր անդամակցության սառացման մասին, արդեն դադարեցինք վճարել ՀԱՊԿ անդամավճարները, էլի սպասում էինք ինչ-որ բան կլինի, ու հասարակության սպասումները կենտրոնացած էին հիմնականում երկու հարցի վրա. Ռուսները հիմա գազը կկտրեն, ռուսները հիմա լարսը կփակեն։ Այո, այն ինչ եղել է պարբերաբար, բայց Գազպրոմը սկսել է աշխատել վնասով, առաջին անգամ Գազպրոմը աշխատում է վնասով, և Գազպրոմի համար անգամ Հայաստանի փոքրիկ սպառման շուկան հաշվի կշռում կարևոր դեր ունի։ Փակում ես Հայաստանի գազը, վնասում ես Հայաստանին, տուժում ես ինքդ, նույն պարագան լարսի անցակետում, չէ՞ որ լարսի անցակետը երկկողմանի շարժում է, և այստեղից բեռներ չեն գնում, միայն Հայաստանի գյուղմթերքները չեն գնում Ռուսաստան, փոխադարձ շարժում է, ու Ռուսաստանի համար նույնքան վտանգավոր է լարսը փակելը, ինչքան վտանգավոր կարող է լինել մեզ համար։ Այդ պարագայում ինչ է մնում Ռուսաստանին, երբ տնտեսական պատժամիջոցներ չի կարող խաղարկել, երբ Հայաստանի հետ սահման չունի աշխարհագրորեն, մնում է խաղարկել իր 5-րդ շարասյունը, այսինքն Հայաստանի դեմ վարել հիբրիդային պատերազմ, դա հիբրիդային պատերազմի հերթական դրսևորումն է, փորձել ապակայունացնել երկիրը, ներքին կայունությունը, և փորձել այդ շարժումներով հայ-ադրբեջանական սահմանազատման ու սահմանագծման հանձնաժողովի աշխատանքին խանգարել։ Բայց այստեղ հարց է առաջանում, ինչու է ամեն բան միակողմանի արվում, երբ հանձնաժողովը ձևավորվել է այն նպատակով, որ ամեն ինչ ըստ քարտեզների պիտի արվի, և այն ինչ պատկանում է Հայաստանին, թող պատկանի Հայաստանին, և այդ հայլային ետքաշում պիտի լինի, այսինքն Ադրբեջանն էլ պիտի ինչ-որ կետերում սիճումների գնա, բայց Կիրանցից սկսած որտեղից որ սկսվել է, մենք տեսնում ենք միայն հայկական կողմի սիճումները։ Որտեղ տեսակ սիճում? Այնտեղ, որտեղ տեղի էր ունենում այդ ամենը։ Կիրանցի գյուղապետին նորից հիշեցնեմ, մարդը հայտարարում էր, որ իրենք վերադարձնում են իրենց հողատարածքները, դա զիջում է։ Դուք հիմա կարող եք ասել, այո, ինչու սկսել Կիրանցից, որովհետև 2020-ին մենք պարտվել ենք պատերազմում, և որովհետև Ադրբեջանը, այո, կարող է թելադրող դիրքեր ունենալ, քանի մենք տարածաշրջանում ուժերի հավասարակշռությունը չենք վերականգնել։ Ո՞նց ենք վերականգնել։ Վերականգնելու ենք ժամանակ շահելով, վերականգնելու ենք արևմուտքի աջակցությամբ, այստեղ արդեն, եթե հարցը բերում ենք Հայաստանի ինքնիշխանության ամրապնդմանը, ես կարող եմ իբրև Հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ բազում մեղադրանքներ ներկայացնել իշխանությանը, ժամանակ կորցնելու համար, բազում մեղադրանքներ հապաղելու համար, վճռական քայլեր չանելու համար, որովհետև Հանրապետություն կուսակցությունը երևի առաջիններից մեկն էր, որ ասում էր ՀԱՊԿ-ը մեզ համար այլևս վտանգ է, ՀԱՊԿ-ից պետք է հնարավորինս արագ դուրս գալ, մենք դեռ ՀԱՊԿ-ից դուրս չենք եկել։ Հանրապետություն կուսակցությունը առաջիններից էր, որ ասում էր ԵԱՏՄ-ն մեզ համար ապագա չէ, մենք պետք է այս ժամանակը, որ տրված է մեզ, օգտագործենք Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի մոնոպոլիաները վերացնելու, և գազի, և երկաթուղու, և էներգետիկայի, որպեսզի կարողանանք պայմաններ ստեղծել, որ մեր տնտեսությունը առանց ռուսական մոնոպոլիաների աշխատի։ Դա չի հուշում, Տիկին Ադամյան, կներեք, որ ընդհատում եմ, դա չի հուշում, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ամեն դեպքում այդքան էլ մեծ ցանկությունը և նպատակ չունի սլակները ուղղել դեպի արևմուտք։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը հարկադրված է սլակները, ինչպես դուք եք ասում, ուղել դեպի արևմուտք, ես կարծում եմ դրանք այնքան էլ սլակներ չեն, որքան ընթացք է, որովհետև այս պարագայում ևրադիտորդները, անզեն ևրադիտորդները շատ ավելին են անում Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգության համար, քան ռուսները ընդհանրապես արել են ու անում են կամ կանեն երբևէ։ Որովհետև եթե չլիներ Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի պետքարտուղարի զանգը, Իլհամ Ալիևին ջերմուկում հայտնի չի, ինչով կավարտվեին իրադարձությունները։
Որովհետև գործնականում այս պահին արևմուտքն է, հավաքական արևմուտքն է, Եվրամիությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Իհարկե, առաջին տեղում մենք պետք է դնենք մեր ազգային բանակը։ Բայց քանի դեռ մեր ազգային բանակը չի վերականգնվել, չի դարձել ՆԱՏՕ-ի ստանդարտներով ժամանակակից պատերազմ վարելու ունակ, ժամանակակից պատերազմի ռազմարվեստով զինված եւ այդ ռազմարվեստը կիրառելու ունակ, ժամանակակից զենքերով զինված բանակ, մենք զգալու ենք արևմուտքի այդ աջակցությունը։ Այդ աջակցությունը չի լինելու, որ դերի ամերիկան տանկերը գան ու բարձրանան կամ չբարձրանան Հայաստանի լեռները, ոչ, դա լինելու է դիվանագիտական ճանապարհով, դա լինելու է հնարավորության, եթե իրավիճակը այդպես լինի, աջամիջոցներ սահմանելով ադրբեջանի նկատմամբ, հիշեք, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսում ինչ օրինագծեր են շրջանառվում ադրբեջանի նկատմամբ աջամիջոցներ սահմանելու վերաբերյալ։ Փոխվել են աշխարհաքաղաքական պաշտպանության համակարգերը, փոխվել են։ Մենք չենք կարող ապավինել այն համակարգերին, որոնք գործում էին 20-րդ դարում, նույնիսկ 21-րդ դարի սկզբում։ Փլուզվել է այդ ճարտարապետությունը աշխարհում նոր ճարտարապետություն է կառուցվում, եւ մեր խնդիրն է այդ նոր ճարտարապետության կառուցումը ոչ թե փլատակների տակ մնալ, այլ ձևավորել մեր սեփականը, ունենալ մեր սեփականը, մեր պաշտպանակությունը։ Հենց այդ պատճառով է Հանրապետություն կուսակցությունը այդ նպատակադրումով է ասում, որ մեր հապկում անելիք չունենք, մեր պաշտպանության լավագույն տարբերակը դեպի ՆԱՏՕ գնալն է ու ՆԱՏՕ-ի անդամակցությունը հեռանկարում։ Մեր տնտեսության զարգացման լավագույն հնարավորությունը ԵԱՏՄ-ն չի, ԵԱՏՄ-ն եվրասիականության կրողն է, մենք եվրասիացի չենք, դա քաղաքակրթական ընդդրություն է։ Քաղաքակրթական ընդդրություն է, քաղաքական ընդդրություն է, տնտեսական ընդդրություն է։ Մենք անցնելու ճանապարհ ունենք եւ ապագա ունենք Եվրամիությունում։ Իսկ դրա համար մենք պետք է ոչ թե նստած սպասենք մեզ, ով ինչ կտա կամ ով ինչ կանի մեզ համար, դա պարտվողի եւ սպառողի հոգեվանություն է։ Առաջարկներով հենց մենք պետք է հանդես գանք։ Այո, առաջարկներով հենց մենք պետք է հանդես գանք։ Եվ ինձ համար օրինակ շատ զարմանալի է, որ մինչեւ հիմա հակառակ նրան, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները մի քանի անգամ մեզ այդ առաջարկը արել է, մենք դեռ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ էներգետիկ համագործակցության համաձայնագիր չենք կնքել Հայաստանում նոր մոդուլային ԱԷԿ կառուցելու մասին։ Շատ զարմանալի է։ Ես հարցում եմ, որ Նիկոլ Փաշինյանը, Փաշինյանի իշխանությունը այնուամենայնիվ օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով չի կարողանում ճշգրիտ կառավարել իր ռիսկերը, որովհետև գնում է, փորձում է հավասարակը շռել, փորձում է հնարավորինս Հայաստանի Հանրապետությունը զերծ պահել Ռուսաստանի ներկայացրած ընտանիքներից, բայց այդ հավասարակը շռության, այդ լարախաղացության ընթացքում մենք կարող ենք շատ ավելին կորցնել, քան ստանալ։ Տեսեք, երբևէ չենք կարող պատկերացնել, որ ՆԱՏՕ-ի անդամ երկիր, ՀԱՊԿ անդամ երկրի կվաճառի ժամանակակից սպառազինություն։ Ֆրանսիան վաճառեց։ Իսկ դուրս արի ՀԱՊԿ-ից, եւ տես քանի ուրիշ ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են քեզ զենք վաճառում։ Դու բարի եղիր, ոչ թե քո ամենաբարձրաստիճան պաշտոնյաների շուրթերով անդադար հավաստի, թե ՅԱՏՄ-ն ինչ հոյակապ դիրքեր ունենք ՅԱՏՄ-ում, ինչ ծավալներ ապրանքաշրջանառության, չգիտեմ ինչի, չգիտեմ ինչ, այլ քայլ արա։ Քայլ արա դեպի Եվրամիության շուկա։ Եվրամիությունը ապրիլի 5-ին Բրյուսելում հանդիպումը, Երակոմ հանդիպումը, գուցե նաև Քարակոմ, որտեղ նաև Ջոզեր Բորելը մասնակցում, այդ հանդիպումը բազում տնտեսական անվտանգության ապահովման բազում հնարավորություններ բացեց Հայաստանի առաջ։ Մարդիկ ծրագիր գրեցին, տվեցին։ Եվ ինչ ենք անում, մենք հիմա կասենք, դե ապրիլ-մայիս ինչքան ժամանակ է անցել, որ ինչ-որ բաներ արած ենք, ոչ, մենք մինչև այդ պետք է արած ենք։ Ու մենք Բրյուսել պետք է գնայինք կոնկրետ ծրագրերով, կոնկրետ, մենք պետք է առաջարկեինք, այ տեսեք, ունենք մարզերի հավասարաչափ զարգացման խնդիր։ Ուզում ենք, որ մարզերում լինեն մշտական գործող ձեռնարկություններ, որպեսզի մարզերից արտագաղթ չլինի, որպեսզի մարդիկ գյուղատեսական աշխատանքները ավարտելուց հետո պարապ չմնան, մշտական զբաղվածություն լինի, որտեղ մենք ունենք ժողովրդագրական անվտանգության խնդիր, բացի տնտեսական անվտանգությունը, ու պիտի մարզերը իսկապես հավասարաչափ զարգանան։
Մենք այդ ծրագրերով պիտի գնանք դեպի Եվրամիություն, եթե մենք սպասենք, որ Եվրամիությունը ինքը պիտի գա մեզ խնդրի, որ մեզ օգնի, չլինելու բան է։ Ես ուզում եմ գանք մեր տարածաշրջան, հասկանանք, թե ինչ է տեղի ունենում։ Կարծես թե մենք հայտնվել ենք փակուղու մեջ, որովհետև երկու կողմից ճշնամի պետություններ, Ադրբեջանն եւ Թուրքիա, Իրանը մեղմասած լավ վիճակում չէ վերջին ժամանակներում, իսկ Վրաստանում վերջին օրերի տեղի ունեցողը մեղմասած կրկին վախեցնող է, որովհետև դա մեր շնչելու միակ ուղին է, կարող ենք այսպես ասել նաեւ։ Վրաստանից եկողը ինչ է հուշում մեզ համար, եւ մենք այս իմաստով արդյոք անելիք ունենք, որովհետեւ ինչպես նշեցի, սա ինչ որ ուղի է մեզ համար դեպի աշխարհ դուրս գալու։ Արդյոք մենք Վրաստանի խնդիրների պատճառով չենք կարող շրջափակման եւ արդեն լիակատար շրջափակման մեջ հայտնվել։ Հստակաբար ոչ։ Ասեմ ինչու, որովհետեւ Վրաստանում դեռ ունեցող լրատվությունները հոկտեմբերին Վրաստանի ընտրությունների նախընտրական պայքարի շրջանակներում են։ Եվ հոկտեմբերին ես վստահ եմ, որ Վրաստանի ժողովուրդը կգնա ու ევրոինտեգրման այո կասի, ոչ թե դեպի Ռուսաստան վերադարձի։ Պարզապես Վրաստանի գործող իշխանությունը վրացական երազանքին մոլորեցրել են, որ եթե գնան դեպի Ռուսաստան, կվերադարձնեն Աբխազիան ու Օսեթիա։ Դա, ինչ ասեմ, ոչ միայն աբսուրդի, այլև միֆերի ժանրից է։ Աբխազիան ու Օսեթիան այլևս երբեք Վրաստանի կազմում չեն լինի, այնպես ինչպես խոստանում են ռուսները։ Լավագույն դեպքում կարող ինչ-որ չգիտեմ կոնգլոմերատ ստացվի, բայց դա չի լինելու, միանշանակ չի լինելու։ Այսինքն հիմա գործող իշխանության մոլորեցնում են, խայծ են տալիս, պարզապես, ինչպես մեզ են փորձում այս շարժումներով ევրոինտեգրումից հեռացնել, այնպես էլ Վրաստանում։ Եվ Վրաստանում իսկապես ինչ-որ հաջողության հասան, որովհետև արդեն Եվրամիությունից էլ հնչում են հայտարարություններ, որ Վրաստանի Եվրամիության անդամակցության գործընթացները կասեցվում են։ Շնորհվել էր չէ տեխնատոյի կարգավիճակը, առժամանակ կասեցվում են։ Ես կարծում եմ, այս բոլոր իրադարձությունները այնուամենայնիվ հանգուցալուծում ստանալու են հոկտեմբերին։ Եվ հոկտեմբերին մենք ստանալու ենք մի Վրաստան, որը գնում է դեպի Եվրոպա, այնպես ինչպես ամրագրված է Վրաստանի սահմանադրության մեջ։ Բայց եթե, Որպես երկու տարբերակներն են, ինչպես եք առաջարկում, քննարկել։ Եթե այնուամենայնիվ Վրաստանը չստացվի, Վրաստանում չստացվի ევրոինտեգրումը դեպի ՆԱՏՕ ընթացքը, եւ մենք հայտնվենք փակուղու մեջ, ես կարծում եմ, այդ պարագայում մարմնուտքի երկրները ու հատկապես Ամերիկայի Միացյալ Նահանգները բավարար ճնշումներ կարող են գործադրել Թուրքիայի վրա, բացելու այդ թուրքական սահմանը, վերացնելու այդ հերանկախությունից ի վեր այդ շրջափակումը։ Իսկ որ Էրդողան այդ քայլին կգնա, վստահ եղեք, որովհետև Էրդողանի Թուրքիան այլևս այն Թուրքիան չէ, որ եղել է թեկուզ մինչև 2020-ը կամ Էրդողանի կառավարման առաջին տասնամյակով։ Էրդողանի Թուրքիան դեֆոլտի գնացող երկիր է, որտեղ ամեն դոլարը, ամեն եվրոն ուղղակի ոսկու գինի։ Եվ պատահական չի, որ Էրդողանը նորից փորձում է ինչ-որ հեղաշրջումների փորձել վերմոդելել, հիշելային խորհրդակցություններ անել, չգիտեմ ինչեր անել, որպեսզի հասարակությունը կարողանա կոնսոլիդացնել, որպեսզի հասարակության ընդդիմադիր դրամատրությունները կարողանա ճնշել։ Իսկ որ այդ ընդդիմադիր դրամատրությունները Թուրքիայում բավականաչափ ծավալում են, ցույց տվեցին ոչ միայն իր նախագահի ընտրությունները, այլև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, որտեղ ընդդիմությունը մեծ քաղաքներում հասավ հաջողության, եւ որտեղ ընդդիմությունը արտահերթ խորհրդարանական ընտրությունների հարց է բարձրացնում։ Այսինքն մենք այլևս չունենք բարեբախտաբար մեզ համար, չունենք այնպիսի Թուրքիա, որը կկանգնի հերթական ագրեսիա նախաձեռնած Ռուսաստանի հրահրման, հերթական ագրեսիա նախաձեռնած Ադրբեջանի կողքին։ Հայտարարություններ կհնչեն որքան ասես, եղբայրության, երկու պետություն, մեկ ազգն եւ այլ եւ այլ եւ այլի մասին, բայց որևէ գործոնքալ չի լինելու։ Եվ ելնելով իր տնտեսական իրավիճակից, իր քաղաքական երերուն իրավիճակից, Էրդողանը հայը պատրաստ է լինելու բացել հայ-թուրքական սահմանը։ Դա միանշանակ է։ Շնորհակալ եմ ծրիցի համար։
Չէ՞։ Քան ուղևով նեիք լսում կամ դիտում հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, առաջին խոսակցուհի մոտեր Անահիտ Ադամյանը հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ։ Ձեզ համար աշխատեց Մոնիկա Մամյանը կհանդիպի։